հիասթափված էին բոլորից, անխտիր, այդ մարդկանց վիճակը շատ ծանր էր տեսնել այդ ամեն ինչը, այդ մարդկանց ապրումները, ոնց է մարդը հանում իրերը տնից, ոնց է լացում, ոնց են մեկը մեկից թաքցնում իրենց արցունքները, որ իր ընտանիքի մյուս անդամը թեկուզ չտեսնի։ Եվ որոշեցի, որ իմ այնտեղ գտնվել է սպահին առավել, քան երբևէ պետք է։ Համպատրաստից, ընտանիքս նույնիսկ տեղյակ չի եղել, որ ես գնում եմ, պարտավոր է ես անել, քանի որ այլ տարբերակ ես չեմ տեսել։ Մենք այնտեղ չենք գնացել զինված ինչ-որ, չգիտեմ, ֆիդայական շարժման, չգիտեմ ինչ էր անելու, ուղղակի պետք էր, որ մենք գյուղում ապրեինք։ Նախքանին գնալը ասում էին, որ արդեն գյուղը դատարկվել է, վերջին դռներն են փակում, նույնիսկ նայեք, այնտեղ կանգնել են դարպասի մոտ, ցույց են տալիս, որ այդ տունը արդեն լքել են բնակիչները, այն դեպքում, երբ այդ տանը շատ վաղուց ապրող չկա։ Իմ միջև այնտեղից դուրս գալը 3 տուն է այրվել։ Իհարկե դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց ես խիստ կասկածում եմ, որ այդ մարդիկ ստանալու են այդ փոխհատուցումը։